Այսօր ով է ընտրել, որ դու պէտք է նստես ու լսես, կամ ով է ընտրել, որ դու պէտք է երգես, ով է ընտրել, որ դու պէտք է քարոզես, ով է ընտրել, որ դու պէտք է լուռ վերջում նստես։ Տերը թե դու։ Գիտեք մեր կյանքի մեջ ինչ է կատարվում։ Նրանց, որոնց Աստված չի նախասահմանել երգելու, նրանք երգում են։ Նրանց, ում նախասահմանել է երգելու, նրանք լռում են։ Նրանց, ում Աստված կանչել է խոսալու, նրանք լռում են։ Ում Աստված ասում է լռիր, նրանք խոսում են։ Ում Աստված կանչել է լինելու առաջնորդ, նրանք զիջում են։ Բայց նրանց, ում Աստված չի ուզում որևէ մի բան վստահել, նրանք ձգտում են առաջնորդության։ Մեր խնդիրը սրանում է, սիրելիներ։ Բայց Պողոս առաքյալը, լինելով գրագետ եւ Աստծո գրքերը գիտեցող մի անձնավորություն, կամաղելի ոտքի տակ մեծացած, Աստծո շնորհքը գիտեցող անձնավորություն, նա խոնարհվել էր Աստծո առաջ եւ ասում էր. «Ինչ ես ուզում, որ ես անեմ,